Արտոնություն տրվել է պատասխանատվություն ոչ եվրոպացի դիտորդներին, եվրոպացիների եւ հայաստանյան անդիմության միջև զուգահեռներն Արթուր Խաչատրյանինն է։ Հայաստանում կան երկու սորտի մարդիկ. մենք, ովքեր կարող են ձերբակալվել եւ կալանավորվել եւ պատասխանատվություն են կրում, եթե անզգուշաբար էս միկրոֆոնը ջարդենք, եւ կան մարդիկ, ովքեր անձեռնմխել են։ Նման առավելությունները տրվում են համապատասխան միջազգային իրավունքի եւ տեղի ունեցած միջազգային պայմանագրի պրակտիկա հիման վրա։ Անդիմությունը դեմ չէ Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության տեղակայմանը Հայաստանի սահմաններին, բայց առաջարկում են հստակեցնել խաղի կանոնները, դիտորդների նպատակն ու կարգավիճակը։ Առաքելությունը գործում է արդեն 1 տարուց ավել, իսկ ինչու է հիմա անհրաժեշտություն առաջացել պայմանագրի։ Ժամանակատար process է։ 1 տարի Հայաստանի Հանրապետությունում անհասկանալի ինչ-որ պայմանավորվածություններով է գործել, բայց մենք հիմա փորձում ենք այդ պայմանավորվածությունները լեգիտիմացնել տալով հետադարձ ուժ։ Քննարկվում է մի փաստաթուղթ, որը հասանելի չէ падգամավորներին, շարունակեցին Հայաստան խմբակցության падգամավորները։ Ավելորդ գրագրությունից օրենսդրին զերծ ենք պահել, արձագանքեց փոխարտ գործնախարարը։ Երկու հիմնարար փաստաթղթերը նախ կցված չեն այս փաստաթղթին։ Ինչու հողում կատարել մի փաստաթղթի, որը ոչ մեկի համար հասանելի չէ։ Արդյոք նախարարության գրագրությունը բացահայտ չէ։ Քաղաքացիական առաքելության կողքին կարող է մի օր էլ զինված դիտորդների տեսնենք ուղիղ հարց Պարույր Հովանիսյանին։ Եվրամիությունը որոշում է, որ Հայաստանում պետք է ներկա լինեն 678 զինված դիտորդներ։ Հայաստանի ազգային ժողովը եւ այս համաձայնագիրը ինչ որ ձևով, ինչ որ չգիտեմ, եղանակով կարողանալու է կարգավորել այս հարցը։ Այս պայմանագիրը չի վերաբերվում մանդատին, կրկնեմ, միայն վերաբերվում է համապատասխան կարգավիճակ տալուն։ Սիլաշ Փոթին անդիմության ձևակերպումն է փորձեց վերջ դնել Արման Եղոյանը, իրավական լուծումը հաջորդել է քաղաքականին ասած։ Մենք ենք խնդրել եւ իրենք այդ որոշումը կայացրել են։ 138-ի փոխարեն 209 դիտորդ կհետևի Հայաստանի սահմանների անվտանգությանը, Եվրամիությունն ընդլայնել է քաղաքացիական առաքելության անդամների թիվը։ Մեր երկրի նկատմամբ հետաքրքրությունը մեծ է ըստ Պարույր Հովանիսյանի։ Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայումը միտված է դատաշրջանում հարատև խաղաղության հաստատման ու կայունության ապահովմանը։ Ադրբեջանում եվրոպացի դիտորդներ չկան։ Հնարավոր է մի օր էլ արթնանանք եւ տեսնենք Թուրքին մեր երկրի սահմանին եվրոպացի դիտորդների թվում։ Ունենք որոշակի երաշխիք, թեկուզ բանավոր տրված Թուրքիայի ներողություն Եվրամիության կողմից, որ Թուրքիան Հայաստան դիտորդներ չի ուղարկելու։ Թուրքիա արդյոք քննարկում, դա սեղանի վրա չէ։ Դիտորդական առաքելության դադարեցման մասին խոսակցություններ չկան ըստ փոխարտ գործնախարարի, հնարավոր է եվրոպացիների թվականակի լրացուցիչ ավելացում։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Տերաբեր։